կան գիտական հետազոտություններ, ուղություններ, որոնք անկան բեկումնային են, որ պարտադիր չէ լինել օրինակ գիտնական կամ գիտությամբ հետաքրքրվող մարդ, որ տեսնել, թե դա ինչպես կարող է փոխել մեր ապագան եւ աշխարհը առհասարակ։ Առաջիկա օպեներին հենց նման թեմաների մասին ենք զրուցելու Հայաստանի Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի տնօրեն Նաիրա Այվազյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Այվազյան։ Բարև ձեզ։ Ինչպես արդեն նշեցի, լրագրողների համար միշտ բարդ է գիտությունը այնպես ներկայացնել, որ հանրամատչելի լինի, ոչ մասնագետներին հասանելի, բայց այստեղ այդ խնդիրը չունենք։ Ձեր ինստիտուտը շատ գիտական խնդիրներով է զբաղվում, բայց այսօր կուզեի շեշտը դնենք հյուսվածքային ինժեներիայի արհեստական մաշկի աճեցման եւ օրգանների ապաբջայնացման վրա։ Մի քիչ կուզեի պատմեք, ինչ հետազոտություններ եք դուք անում եւ որքանով ենք մենք մոտ առհասարակ այս ամենը հենց բժշկական ոլորտում գործնականում կիրառելու։ Շատ լավ։ Ես երևի պետք է սկսեմ նախապատմությունից, թե ինչպես է այդ ուղղությունը ընդհանրապես ներմուծել մեր ինստիտուտը։ Այո, քանի որ Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտը ինքը դասական զբաղվում է նյարդաֆիզիոլոգիայով, սակայն իհարկե ժամանակի պահանջներ մեթոդաբանության առումով ավելի թարմացնել գործիքակազմը եւ նոր ոլորտներ եւս յուրացնել։ Այնպես ստացվեց, որ հեռավոր արդեն 2013 թվականին մեր ինստիտուտը այցելեց մեր անվանի գիտնական Նարինե Սարվազյանը Ջորջ Վաշինգտոնի համալսարանից, և պարզվեց, որ նա շատ լավ իդեա ունի, որ կարելի է հենց բիզնես պրոյեկտի, այսինքն ի սկզբանե խոսքը գնում էր բժշկագիտության հետ, զուգահեռ տանել այս ուղղությունը, զարգացնելով Հայաստանում վերականգնողական բժշկագիտությունը, այսինքն ռեգեներատիվ, հա։ Մի փոքր բացատրեմ դա ինչ է իրականում բժշկագիտությունը, քանի որ միտված է բուժելու մարդուն, ապա վերականգնողական բժշկագիտությունը զարգացնում է այն միտքը, որ պետքա որոշ շատ վիրավոր կամ հիվանդ մասեր պարզապես փոխարինել նորով, եւ այսօրվա զարգացումը գիտության փոխպատասխան եւ այլն, ինքը որոշ հարցերում իհարկե շատ սկզբնական մակարդակով դա թույլ է տալի, եւ ոնց որ մաշկի փոխպատվաստումը այդ խնդիրներից առավել զարգացածն է ամբողջ աշխարհում, սակայն տարածաշրջանում առավել մոտիկ զարգացած կենտրոնները այդ պահի դրությամբ Իսրայելում էին, եւ հետեւաբար այդ միտքը եւ շատ լավ կազմված ամերիկյան բոլոր ստանդարտներով բիզնես պրոյեկտը շատ մեծ լայն պերսպեկտիվա էր, հա, բացում Հայաստանի գիտության համար։ Այնպես ստացվեց, որ առավել համապատասխանող եւ իր գիտական ներուժով եւ իր բեքգրաունդով եւ ուղղվածությամբ մեր ինստիտուտն էր, եւ հետեւաբար մենք շատ սիրով հանգրվանեցինք նոր լաբորատորիան, որը 2013 թվականին բացվեց, սակայն ցավոք այն պրոյեկտը, որը պետք է ներառեր մեծ կենտրոն հարակից կլինիկայով, այդպես էլ մնաց թղթի վրա, այնինչ գիտական ուղղվածությունը լաբորատորիայի տեսքով զարգացավ բավականին բնականոն։ Մեր համագործակցությունը պրոֆեսոր Սարվազյանի հետ շարունակվեց, եւ հիմա տարիներ շարունակ մենք ունենք շատ լավ պրոյեկտներ, գիտական, նոր եւ եւս բժշկագիտության համար կիրառելի, սակայն պրոյեկտը կլինիկայով դեռևս սպասում է իր ներդրողին, որը եւ իհարկե պետական որոշակի մոտեցում, որպեսզի ինքը դառնա մեծ տարածաշրջանային կենտրոն։ Այսինքն արտադրական ծավալի։ Այո, այստեղ խնդիրը այնա, որ իսկապես լաբորատորիան շատ լավ զարգացավ 2013 թվականից, բոլոր ուղիները արհեստական, երբ մենք ասում ենք արհեստական, իրականում մենք հիմա խոսում ենք աճեցված, հա, մարդուց, հենց բջիջներից աճեցված մաշկի մասին, որը արհեստական փոխարինիչների հետ համեմատած բավականին առավելություն ներ ունի, եւ ասենք սպիավորման հետ կապված, եւ ավելի լավ, այսպես ասած, անհետևանք, հա, կպնելու հետ կապված, հետեւաբար որպես գիտական պրոյեկտ ինքը հետո բազմիցս գրանտային ծրագրեր բերեց մեր ինստիտուտին, բայց էլի եմ ասում, խնդիրը նրանում է, որ մենք կարողանում ենք լաբորատորիայում աճացնել, ասենք, շատ փոքր կտոր, հա, այսպես ասած, մաշկի, իսկ արտադրության համար դա արդեն այլ ծավալներ են, եւ անպայման պահանջում է կլինիկայի առկայություն, կից, որը կարա սպասարկի եւ կոսմետիկական, եւ իհարկե այրվածքների եւ այլ վնասվածքների դեպքում վնասված մաշկը։ Իսկ փոխպատվաստման հետ կապված օրգանների փոխպատվաստումը կարծես բոլորը գիտեն ինչ է ենթադրում իրենից, այսինքն պետք է կամ
ծանոթ երևի բջջային համակարգ լինի, չէ՞, որ ինչ-որ օրգան փոխարինես, օրգանիզմը ընդունի, այսպես ասած, շատ։ Այո, այստեղ ոնց որ իմունոլոգիայի մասին է խոսքը, որ դիտությունը ինչ է այստեղ առաջարկում, էլ ի՞նչն եք փոխելու։ Չլինի օրգանիզմի կողմից դա չընկալվի որպես օտար մարմին։ Դրա համար կան արդեն մի շարք մեթոդներ, որի միջոցով իմունային համակարգը ճնշվում է եւ աշխարհում փոխպատվաստումները արվում են այդ ուղղությամբ։ Սակայն բժշկագիտությունը ռեգեներատիվ եւ հյուսվածքային ինժեներիան հենց ենթադրում է, որ այդ նույն մարդու բջիջներից, եթե հնարավոր լինի աճեցնել օրգան կամ օրգանի մաս, ապա այդ իմունոլոգիական անհամատեղելիությունը այլևս չի լինի եւ իհարկե դա բավականին ժամանակ կտևի, բայց այնուամենայնիվ դա կլինի ոնց որ հենց իր սեփական օրգանը։ Դա դեռևս ֆանտաստիկայի բնագավառից է, իհարկե նույնիսկ արտասահմանում լիարժեք օրգաններ դեռևս չեն փոխպատվաստել աճացրած, բայց հենց մեր գործընկերն էլ Տիկին Սարվազյանը ունի պատենտ ԱՄՆ-ում, որտեղ հնարավոր է դարձնում մի փոքր, ասենք, աճացրած անոթ, հա, անոթների էլաստիկության կորուստի դեպքում հնարավոր է վերականգնել անելով այդտենց ներդրումներ անոթային մասերի։ Մեր ինստիտուտում նաև երիտասարդները ստարտափ են, այսպես ասած, հիմնել, փորձում են սրտի կլապաններ աճացնել, դա եւս շատ հետաքրքիր ուղղություն է, որովհետեւ մի կողմից մեծ ռեսուրս չի պահանջում, բայց կրկին փոխպատվաստման համար ոնց որ իր սեփական բջիջը կլինի։ Իսկ այ ապա բջայնացումը ինչ է օրգանների։ Ապա բջայնացումը այ ենթադրումա, որ եթե պետք չի աճեցնել, ասենք, սիրտ, հա, որովհետև սիրտի ստրուկտուրան, կառուցվածքը ինքը շատ բարդ է, հնարավոր չի մեջ ներմուծել բոլոր այդ անոթային ուղիները եւ այլ եւ այլն։ Բայց եթե վերցնել սիրտ մեկ այլ կենթանուց, որը մոտ է մարդուն կամ գուցե մարդուց, ապա մաքրելով, հանելով բոլոր բջային տարերը, որոնք հենց պարունակում են իմունոլոգիական այն բաղադրամասերը, որոնք իրանց անհամատեղելի են դարձնում մարդու հետ, կարելի է ստանալ բյուրեղի պես, հա, այդպիսի թափանցիկ սպիտակ գեղեցիկ սիրտ, որը միայն կառուցողական մասերից բաղկացած կլինի եւ չի ունենա այդ իմունոլոգիական տարերը եւ կրկին արդեն մեջը, հա, բույսի պես աճացնել այդ հենց միջավայրում բջիջներ ներմուծելով պացիենտից աճացնել սիրտ։ Իսկ աշխարհում այս ամեն ինչը կիրառվում է, մեզ մոտ հասկացանք, որ մի քիչ արտադրական ծավալների խնդիր կա, մեծ ֆինանսավորում գուցե պետք լինի, բայց կան երկրներ, որոնք փոխպատվաստման, այո, մակարդակով արդեն վաղուց կան կլինիկաներ, որոնք շատ լավ սպասարկում են, ցավոք էս մեր դարում, երբ ամենտեղ պատերազմներ են եւ այդ պատերազմների զենքերի օգտագործումը բերում է շատ մեծ այրվածքների, դա շատ ակտուալ է, այսինքն մեր մոտ էլ մեզ օրինակ զանգել էին քարորյա պատերազմի ժամանակ եւ հարցնում են, արդյոք հնարավոր է, այո, արդեն կլինիկային տրամադրել ինչ որ աճեցրած մաս, բայց ցավոք դա չի լինում մեկ օրում եւ իհարկե դրա համար արդեն հատուկ տարածքներ են պետք։ Ավելի մեծ օրգանների փոխպատվաստում դեռևս արտասահմանի համար էլ ֆանտաստիկ է, բայց օրգանի մասեր, այ դա արդեն ընթացքում է եւ իհարկե կա մի հակասական դեպք, որ կոկորդ են, այսպես ասած, աճացրել, բայց հիմա համարում են, որ դա այնուամենայնիվ անհաջող փորձ էր եւ այդ անվանի գիտնականը հիմա դատական գործերի տակ է, նույն իր մասին Netflix-ի ֆիլմ են հանել, բավականին տխուր, որովհետեւ մեծ մասը այդ պացիենտների շատ վատ են ավարտել, բայց հաշվի առնելով, որ այդ մարդիկ արդեն, այսպես ասած, ուռուցքների, հա, 4-րդ ստադիայում էին, այստեղ դեռ գնում է խնդիրը, արդյոք իրանք այդ սխալ փոխպատվաստումից են այնուամենայնիվ վախճանվել, թե իրենց հիմնական հիվանդությունը։ Տեսեք, հիմա շատ ակտուալ է խոսել եւ մարդիկ հələ դա ընդհանրապես ոնց որ պահանջում են, որ գիտությունը պետք է շատ արագ կիրառելի կամ շոշափելի արդյունք տա եւ դա հասարակությունը տեսնի։ Այս առումով շատ տեղին կլինի խոսել ձեր մյուս հետազոտության կամ գիտական խնդրի մասին, օցի, խայթոցի դեմ հակաթույնի արտադրության, որը կարծում եմ հենց արտավորքանով լսել եմ, հա, ձեր հարցազրույցները արտադրական process-ին շատ մոտ է ու սա առհասարակ գուցե շատ թեթև թեմա է թվում, բայց Հայաստանի համար կարծում եմ կարևոր խնդիր է։ Այստեղ ինչ հաջողություններ ունենք ու ինչ եք պլանավորում անել։ Դուք ճիշտ եք, ինչու է պետք հենց օրինակ Հայաստանում դա մտածել, եթե կարելի։ Այդ այն խնդիրն է, որի հիմնականում
թույլ չի տալի, որ այս խնդիրը հասնի իր հանգուցալուծման, որովհետև այո նախատիպը կա, տեխնոլոգիան կա եւ այստեղ արդեն միայն ընդլայնվելու հարցն է ծագում, հա։ Խնդիրը ներառում է, որ ինչ որ հակաթույներ ներկրվում են Հայաստան եւ բոլոր ոչ տեղյակ եւ ոչ մասնագետ մարդկանց համար թվում է, որ ցանկացած հակաթույն կարա ցանկացած օցիխայթոցին, այսպես ասած, սպեղանի հանդիսանալ, դա իրականությունից շատ հեռու է, որովհետև ամեն մի օցատեսակ ունի շատ բարդ բաղադրակազմ թույնի, որը ազդում է այդենց համակարգային, հա, հետևաբար եթե մեկ այլ օցի թույնի հիմքում ընկած հակաթույնն ենք օգտագործում, իսկ հակաթույնը ինչպես են ստանում, իմունիզացնում են խոշոր կենդանի համապատասխան թույնով, այն կենթանին իր արյունը արտադրում է հակամարմիններ եւ այ դրա մաքրած պրեպարատը արդեն դառնում է հակաթույն։ Այսինքն, եթե մենք կիրառում ենք այլ օցի թույն այլ բաղադրամասով, ապա այդ հակաթույնը այլևս էֆեկտիվ չի այն օցի համար, որը խայթում է Հայաստանում, էլի։ Այսինքն մենք ունենք նաեւ տեսակներ, որոնք հենց Հայաստանն են հատուկ եւ դժվար։ Այո, բավականին սպეციფიկ եւ ընդհանրապես Հայաստանի բնությունը շատ էնդեմիկ է, հա, այսինքն կան տեսակներ, որ հենց մեզ են բնորոշ, ավելի նույնիսկ ենթատեսակները արդեն մտածում են դարձնել տեսակ, որովհետեւ շատ է տարբերում, ընդամենը 4% նմանություն ունի այլ, նույնիսկ այլ գյուրզայի թույնի նկատմամբ, ոչ միայն այլ իժերի։ Այդ խնդիրը մենք էլի բազմիցս բարձրաձայնում ենք, բայց աշխարհում իրականում այս խնդիրը իր նաև զարգացումն է ստացել, քանի որ 2019 թվականից նոր օցի խայթոցները ընդունվեցին որպես անտեսված տրոպիկական հիվանդություն, որովհետև իրանք առաջացնում են սիստեմիկ, այսինքն ամբողջ օրգանիզմի հիվանդություն, էլի, ոչ թե ինչ-որ լոկալ։ Հետևաբար իդեան այն բանի մասն է, որ գտնել այդենց հակաթույն, որը լինի գուցե ոչ այդ դասական բնույթի իմունիզացված կենդանուց, այլ սինթեզված ինչ-որ փոքր մոլեկուլների ձևով, որը այնուամենայնիվ հնարավոր կլինի օգտագործել բոլոր օցի թույների դեմ։ Դա շատ ակտուալ թեմա է, մենք այս թեմայով ևս ունենք մեր իդեաները, որոնք ներկայացնում ենք գրանտային ծրագրերի տեսքով։ Ինչ այնուամենայնիվ չի խանգարում ունենալ դասականը, այսպես ասած, որը պատրաստ է, բայց ցավոք շուկա չի հասել։ Առևտրայնացման հարցը հիմա շատ ակտուալ է գիտության եւ փաստորեն մի քանի օր առաջ հենց մենք Հայաստանյան Transfer Technology այդպիսի ֆոնդ ունենք, որը նոր է բացվել եւ հիմա ամերիկացի գործընկերների հետ համատեղ փորձում է այ գիտության մեջ գտնել այդ հետաքրքիր իդեաները, որոնք մոտ են առևտրայնացման, պատենտավորել միջազգային մակարդակով, մեր ինստիտուտն էլ այդտեղ ունի իր ուրույն ներդնումը, մենք ունենք իդեա, որը դուր է եկել մեր ամերիկյան գործընկերներին, բայց ես կարծում եմ, միջև դրան հասնելը ֆունդամենտալ գիտությունը եւս ոչ ոք չի կարող շղթել, որովհետեւ այդ կիրառելին կարող է զարգանալ միայն ֆունդամենտալի շատ բարձր մակարդակի վրա, այլ կերպ չի լինում եւ ընդհանրապես բոլոր տեխնիկական զարգացումները այդպես են եղել։ Տեսեք, մենք շատ ենք խոսում, որ պետությունը, հա, պետք է պատվիրատու լինի կամ խնդիրի չեսնող լինի, բայց այս դեպքում այնպիսի թեմաներ են, որ արտադրականությունը կամ կոմերցիոն դարձնելու նաեւ ուրիշ պատվիրատու էլ կարա լինի, օրինակ բժշկական հաստատությունները կարող են լինել կամ այդ ոլորտի։ Դուք աշխատում եք կամ մտածում եք որտեղից կարելի է գտնել ֆինանսավորում կամ այդ հետաքրքրվածությունը, որ այս ամեն ինչը արդեն գործնական փուլի գնա, էլի։ Մի քիչ ավելի մոտ է ցույց։ Ոչ միայն պետությունը, իհարկե մասնավոր հատվածը կարող է իր դերը ունենալ, ասենք ֆարմ ֆիրմաները, հա, ոչ միայն բժշկական հաստատությունները։ Խնդիրը այն է, որ մեր մոտ այդ մշակույթը դեռևս զարգացած չի, այսինքն գիտնականը լինելով շատ նենց իր իդեաների մեջ բարփակված մարդ, ինքը չգիտի բիզնեսի օրենքները, մարքեթինգի օրենքները, ֆանդրայզինգի հնարավորությունները, այդ կապող ուղակը բացակայում է։ Հիմա իմ ասած Transfer Technology Office-ը պետք է ինչ-որ չափ այդ կապը հաստատի, որովհետև ինքը չի ֆինանսավորողը, հա, ինքը պետք է հաստատի կապ ներդնողի հետ, իսկ ներդրող կարա լինի պետական ինչ-որ կառույց, իսկ կարողա լինի մասնավոր հատվածից։ Բայց իհարկե մենք փորձում ենք ինչքան հնարավոր է այդ կապը նաև ինքներս հաստատել։
Ցավոք, մեր բժշկական հաստատությունների հետ եւս այդ երկխոսությունը մեկ-մեկ շատ դժվար է ստացվում, որովհետեւ իրանք մի փոքր վախենում են ինովացիաներից, իրանք ունեն ինչ-որ տեխնոլոգիա, որը շատ լավ իրեն դրսևորել է, ժամանակակից է, բերված է դրսից, եւ դրա կիրառությունը թույլ է տալի մարդկանց բուժել շատ թե քիչ, բայց ինովացիայի մեջ ներդրվել կամ նույնիսկ որպես բազա լինել օգտագործման փորձարկման համար, դա դեռևս բավականին հեռու է մեզանից։ Իսկ գիտեմ, որ ձեր ինստիտուտը միակն է, որ ունի նաև դրամաշնոր ստացած Չեն Ցուկերբերգ հիմնադրամից։ Ինչ դրամաշնորի մասին է խոսքը։ Ես ինքս դրա մասին առաջին անգամ եմ լսել։ Իրականում ինչ է կարել։ Այո, նույնիսկ երկրորդը ունենք այդ համապատասխան հիմնադրամից։ Չեն Ցուկերբերգի հիմնադրամը դա հանրահայտ Facebook-յան Ցուկերբերգի տիրոջ, այսինքն կնոջ ֆոնդն է։ Լինելով բժիշկ, իր կինը այդ ֆոնդը հենց հիմնականում բժշկական խնդիրների լուծման համար է ստեղծել եւ ունի այդպիսի մի իդեա, որ դարավերջի մոտ պիտի բոլոր հիվանդությունները ունենան իրենց բուժումը։ Իհարկե, Ցուկերբերգ ընտանիքի գումարային հնարավորությունները թույլ են տալիս այդպիսի արտահայտություններ անել, սակայն հիմա իրանք հետաքրքիր է, որ ֆիքսված են կենսավիզուալիզացիայի մեթոդաբանությունը ներմուծելու համար բժշկական դիագնոստիկա եւ ինչու՞ չէ նաեւ բուժում։ Իհարկե բոլորս գիտենք, որ դիագնոստիկան գործի կեսն է, հա, այսինքն եթե դու չես հասկանում ինչի վանդություն ա, շատ դժվար ա բուժում գտնել։ Իսկ ժամանակակից մեթոդները թվային անալիզների տեսքով եւ այլն, իրանք այդքան ժամանակակից չեն, սաղ աշխարհում արդեն անցել են կենսապատկերավորման, մեր մոտ էլ հենց վերջերս բացվեց արդեն հերթական ռադիոլոգիայի կենտրոնում ՊԵՏ-ԿՏ-ի համալիրները, հա, այսինքն իրանք թույլ են տալի մարմնում ցույց տալ, օջախը ցույց տալ, ինչ պաթոլոգիա է։ Դա վերաբերում է մի շարք կենսապատկերավորման մեթոդների, բայց շատ ավելի կենսապատկերավորման մեթոդներ կան գիտության մեջ, որոնք դեռևս չեն կիրառվում բժշկության մեջ, որովհետև բարդ են եւ շատ գիտական են, գիտատար են։ Այդ դրան է ուղված այս ֆոնդի աշխատանքը եւ դրամաշնորները, որ հնարավոր լինի այդ բարդ տեխնոլոգիաները ծառայեցնել բժշկությանը։ Մենք մի մեր դրամաշնորը այս նոյեմբերին ավարտվում է եւ մենք մեծ ավարտական գիտաժողով ենք ընդհանրում շատ արտասամանյան հյուրերով, բոլորին հրավիրում ենք, ով հետաքրքրված է կենսապատկերավորման մեթոդներով, իսկ մյուս դրամաշնորը ավելի շատ կադրերի պատրաստման հետ է կապված, ուղարկում ենք երիտասարդներ, որ ընդտեղի կենտրոններում սովորեն աշխատել այդ մեթոդներով։ Եվ մեր զրույցը ամփոփելով, քանի որ այժմ գիտության շաբաթն է Հայաստանում, որն ուղված է գիտության հանրայնացմանը, կուզեի մի քիչ դրա մասին էլ խոսենք, հա, առհասարակ ձեր կարծիքով մեր հասարակության մոտ պատերազմից հետո թերևս ավելի շատ են խոսում գիտության մասին, գիտնականների դերի մասին, ինչ որ բան փոխվել է թե ոչ եւ որքան է կարեւոր հասարակության մոտեցումը առհասարակ գիտնականի համար։ Գիտեք, ես այն սերնդի ներկայացուցիչն եմ, որը ի սկզբանե զբաղվելով գիտությամբ, ցավոք տեսել է, հա, ինչպես է գիտության այդ բարձր կոչումը նվաստացվում, նվաստացվում, ինչեւ ինժեներ բալա, հումորային կարծրատիպի, եւ հիմա նոր-նոր զգում ենք միտում, որ այո, պետք է վարկանիշի բարձացում, պետք է վերականգնել, հա, գիտնականի այդ բարձր համբավը, որը իրականում գիտնականների շրջանում ոչ միտեղ չէր կորը, բայց իհարկե դա հանրայնացման խնդիր է, որովհետև դե ինչ գիտի դպրոցականը կամ ասենք սովորական բան, որը ինչ բան է գիտություն եւ ընդհանրապես ինչ կարա իրեն տա։ Իսկ մեր մոտ այսօրվա ցանկացած գադժետը հեռախոսից միջև ամեն ինչ դա գիտական ապրանքտ է։ Կարծում եմ դրա համար նախ պետք է ինչ-որ պետական իդեալոգիա, որը օրինակ սովետական միությունում շատ ուժեղ էր եւ մասամբ ֆինանսի պակասը տեղը հանում էր, որովհետև ենտուզիազմը դա եւս շատ շարժիչ ուժ է։ Ինձ թվում է, այ այդպիսի նախաձեռնություններ, ինչպիսի գիտուժի այդ գիտության շապատն է, եւ նմանատիպ էքսպոներ, այդ կապը սովորական մնացած մարդկանց հետ, որ իրենք տեսնեն գիտությունը ինչ է եւ երեխաներն է մի քիչ մոտիվացված արդեն մտածեն իրենց ապագայի մասին, դա շատ կարեւոր է։ Իսկ գիտնականը պետք է ինքն էլ իր մասին խոսի կամ ինքն էլ այդ, այսպես ասած, կապին դուրս գա, որովհետեւ շատ հաճախ մարդիկ էլ չգիտեն, թե
այդ գիտական ինստիտուտների պատերի ներսում ինչ է դերում լաբորատորիաներում ինչ։ Իհարկե դա մի քիչ անհատից է գալի։ Գիտնականներ կան, որ շատ պարփակված են եւ ասենք զորով իրանք չեն կարա դառնան, հա, այդպեսի հանրայնացող դահատուկ դիրք է եւ որը շատ բարձր էր էլի սովետականության ժամանակ։ Հանրայնացման ուղղությամբ աշխատող գիտնականները գրքեր էին գրում եւ այլն։ Կարծում եմ հիմա էլ շատ կան գիտնականներ, որոնք սիրով եւ կպատմեն իրենց աշխատանքի մասին, ես շատ հրապուրիչ կպատմեն եւ շատ կպարզաբանեն։ Այդ մարդկանց պետքա գտնել եւ իրենց տրամադրել այդ ընձեռել հնարավորությունը եւ հարթակները, որը գուցե միշտ չի, որ ինստիտուտը ունի։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Ես զրուցում եի Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի Օրբելու անվան ֆիզիոլոգիա ինստիտուտի տնօրեն Նաիրա Այվազյանի հետ։ Ցտեսություն։